Բարի երեկո, եթերում հալիվի հիմնական թողարկումն է, ես Քրիստինե Մելքոնյանն եմ, առաջի կարոպեների ընթացքում առաջարկում եմ դիտել. Սորակի ցոսող վարակներ, ով է մեղավորն ու բարաշանում արձանագրված ջրային թունավորումների համար և ինչ երաշխիք, որ Երևանի մյուս թաղամասերում խմելու ջուրը վտանգավոր չէ, դատախազությունը քրեական գործ է հարուցել։ Երբ երթևեկելի կդարնա Հայաստան-Իրան ավտոմայրուղու փլուզված հատվածը Կիրակի Մեղրի մոտակայքում ճանապարհը քանդվել է հորդարատ անձրևների պատճառով։ Դիարբեքիրի վերջին ծպտյալ հայերը սպասում են մկրտության։ Օսահայերն ամբողջ աշխարհով դրամ են հավաքում Տիգրանակերտի Սուրբ Կիրակոս եկեղեցու վերականգնման համար։ Գերմանական վարակի իրական պատճառը, ինչից են թունավորվել եվրոպացիներն ու ինչպես են իշխանությունները փոխհատուցելու բանջարեղենային սկանդալից տուժողներին։ Եվ 7-րդ անգամ ու համաշխարհային հնչեղությամբ Երևանում մեկնարկում է Արամ Խաչատրյանի անվան դաշնակահարների ու կոմպոզիտորների միջազգային մրցույթը։ 5 լաբորատորիա է գործի անցել Պարզելուն ու Վարաշեն 11 փողոցի բնակիչների աղիքային վարակիչ հիվանդության պատճառը։ Մինչև այս պահանոր ինֆեկցիոն հիվանդանոց է տեղափոխվել 57 հիվանդ, 27-ն արդեն բուժվել և դուրս է գրվել։ Ըստ ուսումնասիրությունների վարակը տեղային բնույթ ունի, նկատվել է միայն Երևանի մեկ թաղամասում։ Նախնական տվյալներով վարակի աղբյուրն ըստ Արա Ասոյանի խմելու ջուրն է։ Երևան ջուր ընկերության տնօրենի խոսքով ահազանգը ստանալուց հետո իրենց մասնագետները լաբորատոր հետազոտություն են անցկացրել և խախտում չեն արձանագրել։ Հակահամաճարակաբանները բակային այցեր են կատարում, իրականացնում կանխարգելիչ միջոցառումներ, թեթև վիճակում գտնվող հիվանդներին տնային պայմաններում նշանակում բուժում։ Այսօր երեկոյան կամ վաղը առավոտյան պարզ կդառնա վարակի պատճառն ու անվանումը, առայժմ մասնագետներն անհայտ ծագման աղիքային հիվանդություն են անվանում։ Իսկ մինչև պարզվի աղիքային հիվանդության բուն պատճառը, հակահամաճարակաբանները բնակիչներին խորհուրդ են տալիս ջուրն օգտագործել եռացնելուց հետո միայն։ Որևէ հիվանդ մեզ մոտ առաջորդվանից կարիք չի ունեցել բուժվելու վերակենդանացման բաժանմունքում, այսինքն ծանր ընթացք, կյանքին սպառնացող վիճակ չի եղել։ Երկրորդը, այս հիվանդությունը որևէ կապ չունի վարունգային հիվանդության հետ, որը կա այսօր Եվրոպայում արձանագրվել է, միանշանակ ես շեշտեմ դա, պարտավոր եմ դա ասել, ոչ մի կապ չունի դրա հետ։ Իմ վեգաս տվյալներով ոչ մի էլի խախտում չի եղել, որակից շեղումներ չի արձանագրվել։ Տարածքը սվում է Գառուջ իրատարից, Գառուջ իրատարը և ոչ միայն ու Բարաշեն համայնքն է շնում, այսում է մեծ թաղամասեր, այլ մեր քաղաքի, ու եթե խնդիր լիներ ինչ-որ մի տեղ, կլիներ նաև բոլոր տեղերում։ Այդուամենայնիվ, խմելու ջրից թունավորվելու դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ։ Նախնական տվյալներով աղիքային ինֆեկցիայի պատճառը հանդիսացել հենց խմելու ջուրը։ Ազատ գետի վարարելու հետևանքով մայիսի 31-ի գիշերվանից սկսած չի գործել Գառնի պոմպակայանը։ Ջրատարում ջրի ճնշումը նվազել է, Նուբարաշենի շենքերը ջրազրկվել են, թաղամասի 11 և 9-րդ փողոցների հատման կետում հայտնաբերվել է վնասված հատված։ Հարուցված քրեական գործով արգրավվել են վնասված ջրատար խողովակաշարի նմուշներ, քաղաքացիներից վերցվել են տարբեր ժամանակահատվածներում հավաքած ջրի նմուշներ, նշանակվել է սանիտարահիգիենիկ փորձաքննություն։ Հիվանդանոց դիմաց քաղաքացիների նկատմամբ նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հարցաքննվել է 44 մարդ։ Նախաքննությունը շարունակվում է, համապատասխան որոշումը կկայացվի փորձագիտական եզրակացություններից հետո։ Հանրապետությունում տեղացող հորդարատ անձրևների հետևանքով խոշոր փլուզում է տեղի ունեցել Երևան-Քաջարան-Մեղրի միջպետական ավտոճանապարհի 363-րդ կիլոմետրում։ Ճանապարհը փակ է, ճանապարհաշինարարների աշխատանքի արդյունքում արդեն երեկոյան ժամանակավոր ճանապարհ է բացվել Մեղրի գետի ափի երկայնքով։ Այդուհանդերձ վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել այլընտրանքային շրջանցիկ Կապան-Ծավ-Շվանիձոր-Մեղրի ճանապարհով։ Փլուզման պատճառած վնասի չափերը ճշտելու նպատակով տրանսպորտի և կապի նախարարությունում կազմվել է համապատասխան հանձնաժողով, որն այժմ տեղում ուսումնասիրություններ է կատարում։ Երևանից փակվել է Երևան-Մեղրի միջպետական ճանապարհի 363-րդ կիլոմետր 200 մետր բարձրությունից 10,000 խորանարդ մետր հողը սողք է տվել ծածկելով ճանապարհի մոտ 70 մետր հատված։ Մեքենաների երթևեկությունը ապահովելու համար բացվել է շրջանցիկ ճանապարհ, սակայն այստեղ էլ գրունտային ջրերն են դժվարացնում երթևեկը։ Բարեբախտաբար ժայռաբեկորի փլուզման պահին ճանապարհի այդ հատվածում երթևեկող մեքենաներ չեն եղել, անմիջապես դեպքի վայր հասած Վարդանիձորի գյուղապետը տեղյակ է պահել համապատասխան կառույցներին։ Այգեձորի Խաչմերուկից դեպի Վարդանիձոր համայնք տանող ճանապարհահատվածն է շարքից դուրս եկել։ Արուն արդեն պայթած էր, ավազը սողանքով իջնում ներքև, ճանապարհը կես ճանապարհ փակած էր, հետո մոտ 10 րոպեից հետո ընդհանուր փակվավ։ Մեղրու ճանապարհաշինարարները կարճ ժամանակում ապահովեցին շրջանցիկ երթևեկություն։ 300 մետր երկարությամբ ճանապարհահատվածը, սակայն, ամբողջովին ճահճուտների ու գրունտային ջրերի միջով է անցնում։ Ինչն էլ բարձրացնում է շինարարների գործը։
Ծանր տեխնիկան անընդհատ աշխատում է, ճանապարհը հարթեցնում, բայց չի օգնում։ Մեքենաները մեծ դժվարությամբ են կարողանում հաղթահարել ցեխը, խրվում են մեջը։ Ծավալային առումով խոսանք, մոտավորապես երևի մինչև շեպի վերջը, եթե կարողանանք մաքրել, դա մոտավորապես 10-15000 կուբամետր ծավալա։ Փորձում ենք ժամանակավոր երթևեկություն տանք գետի երկայնքով, ճահիճա դժվարությունները առաջացնում։ Ու հեսա բերելու ենք մետաղական խողովակով ջուրը հավաքենք, հեռացնենք, խիճկը լցենք, ճանապարհը կդարձնենք բանուկ։ Ենթադրվում է, որ փլուզման պատճառը վերջին օրերի հորդարատանձրևներն են ու ընդերքային ջրերը։ Սարի տարածքով անցնող առուն տեղումներից վարարելով դուրս է եկել ափերից։ Վնասված ճանապարհը հատվածի երկայնքով են անցնում նաև Արմենտելի հեռախոսակապի մալուխները։ Վթարի չափերը բավականին մեծ են և ստեղ արդեն միջպետական ճանապարհ, այդ խնդիրները պետք է պետական մակարդակով և ինչքան հնարավոր է արագ լուծեն։ Մենք ունենք մյուս ճանապարհը, այլ ընտրանքային ճանապարհ ունենք, հիմա տրանսպորտ ընդեղով կարող է ազատ երթևեկել, Մեղրի կապան ճանապարհը ունենք, բայց դե ամեն դեպքում սա շտապ լուծում պահանջող։ Երկու-երեք շաբաթ մայրուղայից հատվածը փակ կլինի, ճանապարհը պետք է ազատվի քարերից, հողից անցանելիությունը վերականգնվի։ Նելի Միրզախանյան, Ռոբերտո Անջանյան, Հայլուր։ Պաշտոնական մեկնյուր Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Արմեն Արզումանյանը տեղեկացրել է, որ կողմերի փոխադարձ համաձայնությամբ Իրանի Իսլամական Հանրապետության նախագահ Մահմուդ Ահմադինեժադի այցը Հայաստան հետաձգվել է, այն կիրականացվի առավել հարմար ժամկետներում։ Տարածաշրջան են ժամանել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները, ըստ Բաքվի պաշտոնական աղբյուրների, այսօր նրանք հանդիպել են Իլհամ Ալիևի հետ, վաղը միջնորդները Ստեփանակերտում բանակցելու են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ղեկավարության հետ, իսկ Երևանյան հանդիպումները ծրագրված են հունիսի 9-ին։ ՀԿ մամուլի քարտուղար Էդուարդ Շարմազանովը տարածել է հայտարարություն, ըստ որի հանրապետականը շարունակում է ողջունել առկա խնդիրները քննարկելու և լուծումներ գտնելու ճանապարհով առաջ շարժվելու գործելավոճը։ Այսօր ունենք մի իրավիճակ, երբ մեր երկրի ամենատարբեր խնդիրների լուծման գործում լայնորեն կարող են հաշվի առնվել նաև արտախորհրդարանական ընդդիմության տեսակետներն ու առաջարկները։ Նման դրական զարգացումներն ու ստեղծված միջավայրը պետք է կարողանանք պահպանել, ինչի համար անհրաժեշտ են համատեղ ջանքեր, գրել է ՀԿ մամուլի խոսնակը։ Շարմազանովն ընդգծել է նաև, որ կողմերը պետք է կարողանան ամեն քայլում կառուցողական նել եւ գործընթացը փակուղի չտանել։ Արտահերտ ընտրությունների առաջարկն ըստ նրա որքան անհիմն է, այնքան էլ վնասակար, սկսված դրական զարգացումներին արգելակելու տեսանկյունից։ Ընդդիմադիր դաշտի մոնոպոլիստի դիրքերից ոչ մի տեղ չտանող առաջարկներով հանդես գալով չեմ կարծում, թե ՀԿ-ը կարողանա դրական ներդրում ունենալ մեր ժողովրդին հուզող խնդիրների լուծման գործում։ Իշխանությունն իսկապես կառուցողական է տրամադրված եւ նույն իրավունքն ունի նաեւ ակնկալել ՀԿ-ից։ Տնտեսական, սոցիալական ու ցանկացած այլ ոլորտին վերաբերող ՀԿ-ի բոլոր առաջարկները պետական կառույցները պատրաստ են քննարկել եւ համատեղ լուծումներ գտնել։ Ավելին, Հայազգային կոնգրեսի բոլոր այն առաջարկները, որոնք իրատեսական կլինեն եւ կօգնեն մեր ժողովրդի հոգսեր նոր առաջ թեթեվացնելու գործին, կպահանջեն օրենսդրական լուծումներ, հանրապետականը պատրաստ է նրանց անունից դրանք հնչեցնելու եւ պաշտպանելու ազգային ժողովում, ասված է ՀՀԿ մամուլի քարտուղարի հայտարարությունում։ Գանանային նստաշրջանի օրենսդրական աշխատանքն է ամփոփել հայաղափոխական դաշնակցությունը, աշխատանքային օրակարգում թե քաղաքական, թե սոցիալական տնտեսական հարցերին։ ՀՅԴ խմբակցության ղեկավար Վահան Հովանիսյանի խոսքով ջանք չի խնայել ներկայացնել առաջարկներ եւ ակտիվ քննարկում կազմակերպել այնպիսի հարցերի շուրջ, ինչպիսիք էին օրինակ կենսապահովման նվազագույն զամբյուղի գազամատակարարման համակարգի վերաբերյալ հարցերը։ Ընտրական օրենսգրքի բարեփոխման գործընթացում ըստ Վահան Հովանիսյանի մեծ էր նաեւ դաշնակցության դերը, թեև իրենց առաջարկներից ոչ բոլորն են ներառվել օրենսգրքի վերջնական տարբերակում, բայց նրա խոսքով այդքան դրական բարեփոխումներ չէր հաջողվել անցկացնել նույնիսկ երբ կուսակցությունը կոալիցիայի կազմում էր։ Օրինակ Հովանիսյանը նշել է դրույթը, որի համաձայն ընտրություններից անմիջապես հետո արձանագրվելու է ընտրողների թիվը։ Վահան Հովանիսյանն անդրադարձել է նաև ընդդիմություն իշխանություն երկխոսությանը, նշելով, որ խորհրդարանական երկխոսությունն ի դեմս ընդդիմադիր և կոալիցիոն ուժերի արդեն իսկ արդյունք տվել է։ Արտախորհրդարանական ընդդիմադիր ճամբարից իրենց քաղաքական ուժին հասցեագրված քննադատություններին ՀՅԴ-ն նորմալ է վերաբերում։ Արդեն երկխոսության արդյունքները սկսում են երևալ, որը մենք նույնպես բարձր ենք գնահատում, վերջապես Հայաստանում վերսկսվում է գաղափարական պայքարը, գաղափարական կռիվը։ Արդեն ուժի մեջ են մտել քրեական օրենսգրքի փոփոխությունները, բոլոր այն դրույթները, որոնցով նախատեսված է հանցագործությունների սանկցիաների նվազեցում, հետադարձ ուժ կունենան համաձայն քրեական օրենսգրքի 13-րդ հոդվածի, ըստ որի անձի վիճակը բարելավող օրենքի փոփոխությունները հետադարձ ուժ ունեն։ Այսինքն կոնկրետ հոդվածներով նախատեսված պատժաչափերի նվազեցումը նույն հոդվածով դատապարտած անձանց հնարավորություն կտա դիմել իրենց պատժաչափը վերանայելու խնդրանքով։ Այսօր լրագրողների հետ հանդիպմանը Հայաստանի գլխավոր դատախազի տեղակալ Մնացական Սարգսյանը ներկայացրել է օրենսգրքի փոփոխ
փոխված հոդվածները։ Դրանք իրականացնելիս հաշվի առնվել միջազգային փորձը։ Փոփոխություններով որոշ հանցագործությունների համար սահմանվում է կամ դրամական տույժ, կամ պատժաժամկետն է պակասեցվում կամ փոխարինվում է այլ ընտրանքային պատժատեսակով։ Դատախազի տեղակալը նշել է, որ փոփոխությունների արդյունքում ազատության մեջ կարող է հայտնվել մոտ 1200 կալանավոր։ Օրենսգիրքը, երբ որ գրվել է եւ մշակվել է, միջին ծանրության հանցագործությունը այստեղ դուրս է մնացել։ Չէ՞ որ բնականաբար առաջի, երկրորդ, երրորդ աստիճանները, երբ որ մենք տալիս ենք, այդ իսկ պատճառով մենք գնացինք դրան, որպեսզի առաջին անգամ կատարած անձանց, հանցագործություն կատարած անձանց հնարավորություն լինի ներելու։ Հայկական բանակի ձևավորման գործում մեծ է գեներալ գնդապետ Գուրգեն Դալիբալթայանի դերը, որի ծննդյան հոբելյանի առիթով մեծարման երեկո է տեղի ունեցել Մոսկվա կինոթատրոնի դահլիճում։ Կազմակերպել էին Ջավախ հայրենակցական միությունն ու պաշտպանության նախարարությունը։ Խորհրդային իշխանության փլուզումից հետո Արցախյան ազատամարտի լուրն առնելուն պես այն ժամանակ Թամանյան դիվիզիայի հրամանատարը շտապում է Հայաստան ու ստանձնում երկրի պաշտպանության պետական կոմիտեի գլխավոր շտաբի պետի պաշտոնը։ Բացի ԽՍՀՄ ու Հայաստանի Հանրապետության բարձր պարգևներից Գուրգեն Դալիբալթայանը պարգևատրվել է նաև 6 այլ երկրների մեդալներով։ Անտարբեր չմնալով Արցախյան գոյամարտին, Գուրգեն Դալիբալթայանը խորհրդային բանակում ծառայությունից հետո վաստակած հանգստի գնալուց հետո դեռ 20 տարի զինվորագրվեց հայրենիքի պաշտպանությանն ու հայկական բանակի կազմավորման գործում։ Գեներալ գնդապետն արդեն 85 տարեկան է եւ այսօր էլ շարունակում է իր ռազմական փորձը փոխանցել հայ զինվորին։ Միջոցառմանը ներկա են եղել պաշտպանության նախարար Սերյան Օհանյանն ու հայկական բանակի բարձրագույն սպայակազմը։ Սիրել հայրենիքը, սա է հաղթելու արվեստը։ Մենք հաղթել ենք 1945-ին, հաղթել ենք Արցախյան գոյամարտում, զինվորականների նոր սերնդին հորդորում եմ, անշահախնդիր սիրել հայրենիքն ու զինվորական հաջողությունը միշտ նրանց հետ կլինի։ Ստեփանավանում ամրակից Լեջան Լորի Բերտ Ագարակ գյուղական համայնքներում կարկուտը վնասել է ոչ միայն բանջարաբոստանային բերքին, այլև հատապտուղներին ու նորաբողբոջ ծառերին, չնայած որ կարկտահարությունը 3 է եղել, այսօր մարգերում ու դաշտերում կարկուտը դեռ չեր հասցրել հալվել։ Այս գյուղերում հիմնականում զբաղվում են հացահատիկի մշակմամբ եւ հույս ունեն, որ մինչեւ 2014 թվականը մարզի տարածքում հակակարկտային պաշտպանության միջոցներ տեղադրելու կառավարության որոշման ուղղությամբ քայլեր կձեռնարկվեն։ Լորու մարզի տարածքում համայնքապետարանների նախաձեռնությամբ տեղադրված է ընդհանուր 2 զենիթ կայան։ Կարտոշկին, լոբին, քալամ, լրիվ կանաչեղենը, լրիվ բողբոջները ծառի, կոկոմը վրի, լրիվ թափելա գետնին ա թափել լրիվ։ Տատի, ստե մուշկե կդլավ կպահես, աստվածը տեր պահել, ես ինչ անեմ բալաճա։ Սիսիանում վերականգնում են անասնապահության ավանդույթները, գյուղատնտեսության այս ոլորտը մարդում բավական զարգացած էր, որոշակի անկումից հետո հիմա կարծես թե ամեն ինչ նորից կարգավորվում է։ Այս գործում մարզին լուրջ ու երկարաժամկետ աջակցություն է ցուցաբերել ակցիա «Սովիդեմ» հիմնադրամը, որն արդեն ամփոփում է աշխատանքն ու արձանագրում գոհացուցիչ արդյունքներ։ Ինքան լավ է, որ արձերը փոխտամ, տալիս է տալիս էս կոքսերից, թել ես առնեմ, սալերկա ես առնեմ։ Սիսիանի տարածաշրջանի Լորգյուղի բնակիչ Հոգտիկ Գրիգորյանը իրենց գյուղում գործող կաթի սպառողական կոոպերատիվի առավելություններն է թվարկում։ Կաթի իրացման խնդիր համայնքում այլևս չկա, ավելին կաթի պահանջարկը մեծացել է, քանակն է քիչ։ Մթերող կազմակերպություններն այժմ 1 լիտր կաթի դիմաց գյուղացում վճարում են մինչև 140 դրամ, նախկին 60-ից 80 դրամի փոխարեն։ Այս կոոպերատիվի և կից գործող կերաղացի հնարավորություններից օգտվում են հարևան 4 համայնքների բնակիչները ևս։ Ակցիա «Սովիդեմ» հիմնադրամի աջակցությամբ տարածաշրջանում հիմնված բոլոր 4 կաթի սպառողական կոոպերատիվներն ու 2 կաթի հավաքման և վաճառքի կետերը գործում են նույն սկզբունքով, սպասարկելով նաև շրջակա համայնքներին։ Սառնարաններով համապատասխան այլ սարքավորումներով զինված կետերի շնորհիվ կաթի հավաքման, պահպանության և մթերման հետ կապված խնդիրները լուծվել են շահառու 28 համայնքներում։ Օգտագործվել է մեր կոոպերատիվների սառնարանային, ուրեմն պաղեցման ապարատների, ուրեմն հզորության ընդամենը 40%-ը։ Հրավիրված համաժողովում ակցիա «Սովիդեմ» հիմնադրամը հայտարարեց իր առաքելության ավարտը և ամփոփեց վերջին տարիների գործունեության արդյունքները. արհեստական սերմնավորում, կերարտադրություն, կաթի շուկայի հասանելիություն, 2007 թվականից մեկնարկած ծրագրի երրորդ փուլում ընտրված ենթավոլորտներն են։ Մեր նպատակը չի փոխվել՝ նպաստել աղքատության կրճատմանը, կաթի շուկայի բարելավումը առանցքային համարելով։ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության անասնապահության և տոհմային գործի վարչության պետ Աշոտ
Վարդգոտ Հովանիսյանը կարևոր է համարում, որ ԱՍԴ-ն գործունեություն իրականացրեց հենց Սիսիանի տարածաշրջանում։ Ժամանակին անաստապահության զարգացման առումով շրջանը առաջատար դիրքերում էր։ Այժմյան ցուցանիշները գոհացուցիչ չեն, թե անաստագլխականակն է նվազել, թե անասունների մթերատվությունը։ Միայն արհեստական սերունդման գործընթացում իրենք կարողացան պատրաստել 1 տասնակից ավելի սերունդավորներ, որոնք արդեն յուրաքանչյուրը ոնցից կարողացավ սերունդավորել 1000-ից ավելի գլխականակով։ Երկրորդ ծրագրի շրջանակներում կարողացան ընդլայնել կերարտադրության տակ դրված ցանկատարությունները։ Առաջիկա 3 տարիներին Սիսիանի և Գորիսի տարածաշրջաններում գյուղ ոլորտի ծրագրեր իրականացնի ռազմավարական զարգացման գործակալությունը, նույն դոնորի շվեյցարական զարգացման և համագործակցության գործակալության ֆինանսավորմամբ։ Աննա Ավետիսյան, Մանվել Հովսեփյան, Հայլուր։ Տավուշի մարզումորյա խնդիրը երիտասարդների գյուղերում պահելու հարցը դրա միակ ճանապարհն էլ նրանց տեղում աշխատանքով ապահովելն է։ Իրենց այս մտահոգությունը գյուղացիները կիսել են գյուղնախարարի հետ հանգստյան օրերին։ Սերգո Կարապետյանը Տավուշում էր, նա այցելել է մարզում աշխատող մի քանի ընկերություններ, ծանոթացել դրանց աշխատանքին։ Գյուղացիներին էլ խոստացել է մթերման խնդիր այս տարի չի լինի, իսկ նոր գյուղ տեխնիկան առաջինը Տավուշ են ուղարկելու։ Գյուղնախարարը միայն հորդորել է մի քիչ համբերատար լինել։ Գյուղատնտեսության նախարարը Տավուշի մարզ իր երկրորդ այցի վայրերը ընտրել սահմանամերձ Բերդի տարածքը։ Բացի նրանից, որ մարդիկ պահում են պետական սահմանը, այլ նաև զբաղված են գյուղատնտեսությամբ անել ինտենսիվ ձևով, որովհետև այն այգիները, որտեղ մշակությունները իրականացվում են, ես տեսա, որ ընդարձակվել են։ Երթուղին ընդգրկում էր 6 համայնք և 4 վերամշակող ձեռնարկություններ, այդ սկսելով Վարագավանի պահածոների գործարանում համտեսումից։ Իր հզորության փոքր մասով աշխատող գործարանը գյուղացիներից ընդունում է անտառի և այգիների բերքու բարիքից ըստ սեզոնի։ Պատրաստել են ծնկուկի փետուր, հետո շուշանի փետուր են պատրաստել։ Իրացման խնդիր չունեն, դժգոհում են միայն հումքի պակասից։ Ժամում 6-8 տոննա պտուղ կարող է մշակել, բայց որտեղից այդ պտուղը հիմա կարելի է մշակել։ Եթե ամբողջ մարզի պտուղը հավաքենք, երևի մի 2-3 ժամում կվերջանա։ Տավուշ գյուղում էլ մասիստոբակոն կառուցում է տարածքում ծխախոտի 2-րդ, իսկ մարզում 36-րդ չորանոցը։ Ավելացվել են նախկինում գործող չորանոցների չորանոցային խցիկները և նոր տարածաշրջաններ են գրկվել ծխախոտագործության մեջ, կառուցվել է չորանոցներ։ Նախարարի հետ հանդիպմանը գյուղացիները նախ կիսեցին իրենց մտահոգությունը։ Մեր գյուղում անցած 5 ամիսերի 25 մարդ համեղացավ։ Մի մարդ հացավ։ Ինչ եք մտածում այս գյուղը երիտասարդները մնալու համար, որպեսզի երեխաներ ծնվեն և դպրոցին լինեն, մանկապարտեզ և աշխատանք և ավելաց։ Նախարար Սերգո Կարապետյանի հավաստիացումը գյուղացիների սրտով էր։ Օրենսդրական շատ նախաձեռնությունները ուզում ենք հանդես գալ, այդ իմ առաջարկն է եղել, որ երիտասարդության համար այդ գյուղերի սահմանամերձ, հատկապես այդ գյուղերի երիտասարդության համար նորմալ պայմաններ ստեղծել։ Գյուղացիներին հուզող կաթի և մսի մթերման խնդրի առնչությամբ նախարարը հավաստեց, որ սպանդանոցի և կաթի վերամշակման արտադրամասի կառուցման ծրագիր է նախատեսված։ Միաժամանակ հորդորելով ձեռքերը ծալած չնստել և ավելացնել անասնագլխականակը։ Չինարիում Արծվաբերդում վատ ճանապարհի և գյուղտեխնիկայի մասին հարցադրումների պատասխանը գոհացրեց գյուղացիներին։ Ճանապարհը այս տարի կկառուցվի, իսկ նոր գյուղտեխնիկային երկար չեն սպասի։ Առաջիկա 1-2-3 տարում մենք կարողանանք ամբողջ հանրապետությունը նոր տեխնիկայով ապահովել։ Իհարկե հասկանալի է, ով ասես չի հասնի, առաջինը ձեզ ենք տալու։ Եվ հավելեց, բոլոր ծրագրերում առաջնահերթությունը տրվելու է լեռնային և սահմանամերձ բնակավայրերին։ Սահմանային Չինարի գյուղում նախարարը այցելեց 3 հեկտար նոր հիմնված ազնվամորու օրգանիկ այգի, որը մինչև աշուն կընդարձակվի ևս 3 հեկտարով։ Բացի դա, մենք պետական ծրագրերով ունենք իֆադի ուրեմն գումարներով 25 հեկտար պտղատու այգիներ պետք է հիմնվեն այս գյուղում, այս տարվանից արդեն պետք է սկսվի և շարունակական է լինելու դա մինչև 2015 թվականը։ Սպասվող բերքի իրացման համար գյուղացիների անհանգստությունը Սերգո Կարապետյանը շտապեց փարատել։ Այս տարի մթերման խնդրեմ չեք ունենալու։ Բոլորը մթերելու են, խաղողը, պտուղը, բանջարը, ամեն ինչ մթերվելու է, մինչև վերջի կիլոգրամը։ Նաև վստահեցրեց, որ մշակվել է մթերող կազմակերպությունների հետ գյուղացիների կնքելիք պայմանագրի օրինակելի ձև և որ հետևելու են մթերման ընդունելի սակագների պահպանմանը և վճարումների ընթացքին։ Այգեձորի պահածոների նորակառույց գործարանում և Երևանի կոնյակի գործարանի Բերդի մասնաճյուղում էլ նախարարը ծանոթացավ իրերի վիճակին։ Գյուղերի բնակիչներին էլ ասաց, ամեն ինչ արվում է, որ գյուղացին եկամուտ ունենա, միայն թե մի քիչ համբերություն և ժամանակ է պետք։ Գայանե Թամամյան, Մարտիկ Ջահարյան, Հայլուր։
Echi mi-ați nigera guin hoche vor hoti vor roșman pe starva Martin, Svețaria Ihaiț Temu, Maraci Nortakan, Tegapa Herdușan, Aquel, Mesrop, Abega Parsamiana, Țărna Muhlinelu, Svețaria M. Temakan, Chianchi, Verea Kazma Kirpman, nu mi-a jamnac țara lui Iprev Jnevi, Hai Hamanchi, hoche vor hoviv. Jogova vor roșele, Nev Jnevum, hoche vor hoviv, Ter Abel Kahana Manukianin, Hravirel, Mairator Surpeci Miațin, Nușan Aquelu, Ail Țara Iucian. Sakan Jnevum, Kaiața, Tikerețakan, Hamanka in Jogova, Cerașa Helo, Vilia Zoluțiunere, Mergele, Gera guin hoche vor hoti vor roșum, nu, Pakel, Ikerețu, Dernere, Echi Miaț nici tugar cu asta găpahi arce. Așor că ați asculit sum mai rători nergaiat tichnere haitne lemvor Abel Kahana Manukian a calcaluit arvel. Svețariai haiot tema stăxtvale 1900 în sumer cu sin amenain haiot vazgen aracin catolicosi condacov. Anhna zanduțiune mai rekeuțiune catmam scăsves de ranit ier cu tarian, ier canadaium, pașto navaruțiune inkna cam datareț nelov, arant tema ca naracinortiu catolicosi hamazainuțian, jnev iecav ter Abel Kahana Manukian a vorpes surpakop iecheuțu hochevor hoviv. Dărăvăs 1900 în sumerekin, jneva haere mergele în haera peti condaca, șarunakelov gorțel 1885 tvakani tsahakan canona druțiam. Iev în sumerkin hastatelov ter Abelin vorpes tsahakan kahana. Iar ce anca hișata catolicosner vazgen aracini, Iev garegin aracini bazmati vordornere, hnazandvel mai ratorin, Svețara hai hamaink nu Abel Kahanan mergelen. Iens paștunakan ca echejum Abel Kahana Manukiana Iev Atena Pete. Ցխական խորհրդի ստորագրել են մի հայտարարություն, որի համաձայն թեմի հրճակումից հետո Շվեյցարիայում ճանաչում են մեկ եւ միակ եկեղեցական համայնք Ժնևի Սուրբ Փակոբ եկեղեցու խորհուրդը իր հոգեւոր հովիվ Աբել Կահանա Մանուկյանով։ Սա արդեն իբրև պաշտոնական փաստաթուղթ եւ ստորագրություն կոպտագույն խախտումն է Գերագույն հոգեւոր խորհրդի եւ ամենայն հայոց կաթողիկոսի որոշման։ Մարդկության դեմ գործած 20-րդ դարասկզբի մեծագույն ոչերի հետևանքով աշխարհով մեկ սփռված հայերի ժառանգները գրեթե 100 տարի անց կկարողանան աղոթել հայերի ու պապերի եկեղեցում։ Տիգրանակերտի հայկական եկեղեցին վերակառուցվում է Դիարբեքիրի քաղաքապետարանի Պոլսահայ համայնքի ու հայկական մյուս գաղթօջախների միջոցներով։ Նախնիների բնորանում խոնարհված եկեղեցին նորոգելու ու մեկ դարի ընդմիջումից հետո այնտեղ դարձյալ հայերեն աղոթ քնչեցնելու գործին արդեն իսկ իր ներդրումն է ունեցել Նիդերլանդների ու Կանադայի հայերը։ Նրանց օրինակին է հետևել նաև Նյու Ջերսին։ Տաճարի վերաբացումը նախատեսված է սեպտեմբերին, այս անգամ Թուրքիայում նորոգվող երկրորդ հայկական եկեղեցին գմբեթին պարտադիր խաչ է կրելու։ Նյու Յորքում ապրող ծնունդով Տիգրանակերտցի Հրանտ Գուլյանը ժամանակին մկրտվել է քաղաքի Սուրբ Կիրակոս հայկական եկեղեցում։ Թուրքավարի Դիարբեքիր կոչող պատմական Տիգրանակերտի հայկական տաճարն Արևմտյան Հայաստանի խոշորագույն եկեղեցիներից էր։ 3000 տեղանոց Սուրբ Կիրակոսի վերանորոգչական աշխատանքները կավարտվեն սեպտեմբերին։ Մոտ 3 միլիոն դոլար արժեցող ծրագրի 1/3-ը վճարելու է Դիարբեքիրի քաղաքապետարանը։ Էթնիկ քուրդ քաղաքապետ Օսման Բայդամիրը նաև երաշխավորել է, որ նորոգված եկեղեցու գմբեթին պարտադիր լինելու է քրիստոնեական խաչ։ Գումարի մնացած 2/3-ը հավաքելու են Պոլսահայերը եւ Եվրոպայի ու Ամերիկյան մայրցամաքի հայկական համայնքները։ Դրամահավաքներ են եղել նաև Նիդերլանդերում եւ Կանադայում։ Հաջորդ թանգարը Նյու Ջերսին էր։ Մեր նպատակներից մեկն է Թուրքիային հիշեցնել, որ այդտեղ դարերով հայեր են ապրել, իսկ հիմա այլևս հայեր չկան, իսկ թե ինչ պատահեց, որ Դիարբեքիրի 150 հազարի չափ հայերն անհետացան, դրա պատասխանը պետք է թուրքերը տան։ Եվ Տիգրանակերտի վերջին գդորն է արդեն, անպայման պետք է բահենք, պետք է վերակառուցվի Արևմտյան Հայաստանի հողին վրա, այո, որովհետև մեր պատմական ինքնությունը ավելի ևս գիշեշտվի այդ եկեղեցին գերդումով, այդպիսի կարևոր քաղաքի մեջ հոգեթե ադիգա արժե խոշոր կմարմը։ Դրամահավաքի ներկային հոգևոր առաջնորդ արքեպիսկոպոս Խաժակ Բարսամյանը եւ հատուկ այս նպատակով Միացյալ Նահանգներ ժամանած Պոլսի հայոց պատրիարքի տեղապահ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը, որն արմատներով նույնպես Տիգրանակերտից է, Արևմտյան Հայաստանում ծպտյալ հայեր կան, շատերը թեև պաշտոնապես թուրք են գրվում, բայց խաչ են կրում ու մի քիչ էլ հայերեն գիտեն, նշում է հայ հոգևորականը, ընդգծելով եկեղեցու վերաբացման մեկ այլ կարևոր կողմը։ Ես վստահ եմ, որ եթե եկեղեցին Սուրբ Կիրակոսը կանգնի եւ պատարագները լրացվի, տասնյակ հոգիները Տիգրանակերտի մեջ կդի քաղան հայ։ Շատերի դուքան ինձի միջերի խաչքը։ Նյու Ջերսիում հավաքված գումարը հատեց 150 000 դոլարի նշաձողը։ Սեպտեմբերին եկեղեցու վերաբացման օրը Տիգրանակերտի առնվազն 10 բնակիչներ, որ թեև պաշտոնապես թուրք կամ քուրդ են համարվում, կկնքվեն գալով հայ առաքելական հավատքին։
Արևմտյան Հայաստանի վերջին մոհիկանները մեծ եղեռնից մոտ 1 դար անց իրենց հայկական ինքնությանը վերադառնալու հնարավորություն են ստանում։ Հայկարամ Նահապետյան, Հայլուր, Վաշինգտոն։ Իսրայելցի զինվորները պահպանման մարտական պատրաստվածության բարձր մակարդակը, չնայած դրությունը Սիրիայի հետ սահմանին այսօր բավական հանգիստ է։ 23 զոհ, 100-ավոր վիրավորներ, այսպիսին է Սիրիայի և Իսրայելի սահմանագծին պաղեստինցի փախստականների նախորդային կազմակերպած քաղաքացիական անհնազանդության ակցիայի հետևանքը։ Այսպես կոչված վերադարձի երթն արաբները նախաձեռնել էին իսրայելական բանակի Գոլանի բարձունքներն ու Գազայի հատվածը գրավելու 44-րդ տարելիցի կապակցությամբ։ Ցուցարարները քարեր ու ինքնաշան ռումբեր են նետել զինվորների ուղղությամբ իսրայելական բանակը նախազգուշացրել է, որ իրենց տարածքն անցնելու ցանկացած փորձ կկասեցվի։ Քաղաքացիական անհնազանդության հաջորդ ակցիան երկու շաբաթից է, երբ ամերիկացի ու եվրոպացի իրավապաշտպաններին տեղափոխող ազատության տորմիղը կփորձի ճեղքել Գազայի ծովային շրջափակումը։ Իսպանական վարունգից հետո արդարացվել են նաև գերմանական սոյան, ավելի ճիշտ դրա ծիլերը, որ ավելի վաղ Գերմանիայի իշխանության հայտարարության համաձայն համարվել էին մահաբեր աղիքային վարակի աղբյուրը։ Անալիզները որևէ բացիլ չեն հայտնաբերել, ստուգումները սակայն դեռ շարունակվում են։ Հիշեցնեմ, որ Համբուրգից ոչ հեռու գտնվող ֆերման փակվել է, սոյան էլ խանութներից ետ է կանչվել։ Վերջին 3 շաբաթվա ընթացքում աղիքային վարակի մինչև հիմա անհայտ բացիլը 22 մարդու մահվան պատճառ է դարձել։ Ի դեպ, սոյայից առաջ համաճարակի առաջացման մեղավորը իսպանական վարունգն էր։ Իսպանացի ֆերմերները ստիպված էին ոչնչացնել հազարավոր տոննա բերք։ Այժմ Մադրիդը Բեռլինից ակնկալում է ոչ միայն ներողություն, այլև դրամական փոխհատուցում։ Սանիտարական հսկողությունն ուժեղացել է Ուկրաինայի սահմանին, այդ երկրում պաշտոնապես գրանցվել է խոլերայի 13 դեպք։ Մասնագետները ստուգում են Ուկրաինայի սահմանը հատող անձանց առողջական վիճակը, բարձր ջերմության կամ այլ ախտանշանների դեպքում ուղևորները մեկուսացվում են։ Խոլերայի առաջին դեպքը գրանցվել է Մարիուպոլում մայիսի վերջին։ 2010-ի հոկտեմբերից խոլերայի համաճարակ էր Հայիթիում, զոհերի թիվն անցել է 5200-ից, վարակվածների ընդհանուր թիվը 300 000-ից ավելի է։ ՄԱԿ-ի զեկույցի համաձայն Հայիթիում և հարևան Դոմինիկյան Հանրապետությունում խոլերայի տարածման պատճառը Արտիբինտո գետի աղտոտումն էր, հենց այդ գետ էին թափվում ՄԱԿ-ի նեպալցի խաղարարների ճամբարի կոյուղաջրերը։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախկին ղեկավար Դոմինիկ Ստրոսկանն իրեն անմեղ է համարում բռնաբարության փորձի համար մեղադրվող 62-ամյա Ստրոսկանի առաջին դատալսումներն այսօր էին Նյու Յորքի քրեական դատարանում։ Մեղքը ճանաչելու դեպքում դատավարությունը կդադարեցվեր և կքննարկվեր պատիժը մեղմացնելու հարցը։ Հիմա Ստրոսկանին սպառնում է 25 տարվա ազատազրկում։ Վերլուծաբանները նշում են, որ հայտնի պաշտոնյայի մեղքն ապացուցող փաստերը հիմնավոր են, երկար ու բավականին թանկ այս դատավարությունը սկսելու համար։ Հրաշալի երաժշտություն բաց երկնքի տակ, ընդամենը 1 օրով օպերային երգիչները լքել են թատրոնն ու իրենց արվեստը ներկայացրել Մադրիդի փողոցներում։ Մոգական շոուն տենորի և սոպրանոյի մասնակցությամբ այն էլ առանց նվագախմբի գերել է անցորդների սրտերը։ Մեծ հետաքրքրությամբ օպերային ունկնդրում հատկապես երեխաները։ Իսկ Երևանում արդեն 7-րդ անգամ ու համաշխարհային հնչեղությամբ մեկնարկում է Արամ Խաչատրյանի անվան դաշնակահարների և կոմպոզիտորների միջազգային մրցույթը։ Եվրոպայից, Միացյալ Նահանգներից, Կանադայից, Ավստրալիայից, Չինաստանից, ԱՊՀ երկրների ժամանած և իհարկե հայաստանցի մասնակիցները մրցույթի մեկնարկից առաջ հարգանքի տուրք են մատուցել մեծահարճակ կոմպոզիտորի Շիրիմին։ Այսօրվանից մինչև հունիսի 13-ը դաշնակահարները մեծ դասականների, հայ կոմպոզիտորների և պարտադիր կարգով Արամ Խաչատրյանի ստեղծագործությունների կատարումներով կպայքարեն Դափնեկրի կոչման համար։ Առաջին, երկրորդ և երրորդ մրցանակակիրները կպարգևատրվեն համապատասխանաբար 15, 10 և 5000-ական դոլարով, իսկ կոմպոզիտորները ժյուրիին կներկայացնեն իրենց ստեղծագործությունների պարտիտուրները։ Ընտրված լավագույն գործը կհնչի մրցույթի փակման արարողությանը, հեղինակը կպարգևատրվի 5000 դոլարով։ Արամ Խաչատրյանի անվան մրցույթն անցկացվում է Հանրապետության նախագահի տիկին Ռիտա Սարգսյանի բարձր հովանու ներքո ԱՊՀ հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամի աջակցությամբ։ Ինչպես կզարգանան իրադարձությունները, Հայլուրը ցույց կտա հետագա թողարկումներին։